ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգով 2015-ին ընդունվել են հրավառության սարքերի դասակարգիչներ, դրանք ընդունել են նաև Հայաստանի համար։ Սակայն հրավառությունների կազմակերպման համար մեր երկիրը նախատեսում է սահմանել իր կանոններն ու կիրառման առումով տարանջատել հրավառություններն ըստ դասային աստիճանների։ Օրինակ 3-5-րդ դասերի հրավառության տեխնիկայի օգտագործման համար անհրաժեշտ է լիցենզիա։ Վերնշված կատեգորիաները համարվում են արդյունաբերական և ունեն մեծ հզորություն։ Բացի այդ, նման հրավառությունները կիրականացվեն միայն տոն օրերին կառավարության հատուկ թույլտվությամբ։ Իսկ համայն կապետարանները պատասխանատու են լինելու սահմանելու համար համապատասխան վայրերը և կիրառման կանոնները։ Առաջին և երկրորդ դասերի հրավառության սարքերի համար էլ կսահմանվեն վաճառքի կանոններ։ Արգելվում է առաջինից երկրորդ կատեգորիաների վաճառքը, եթե պայթյունի արդյունքում 250 մետրի վրա ձայնային ուժգնությունը գերազանցում է 60 դեցիբելը։ Չափան համար ունենք արդյոք համապատասխան սարքեր, որոնք թույլ կտան 100% ճշգրտությամբ ֆիքսել հրավառության աղմուկի դեցիբելը։ Փոխնախարարից հետաքրքրվեց պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանը։ Ինչպես է որոշվելու, թե առաջացված աղմուկը 60 դեցիբելից բարձր է, թե ոչ։ Հայաստանի Հանրապետությունում ներկայիս դրությամբ այդպիսի պատասխանատվությունների արտադրություն գոյություն չունի, ապա ներմուծվում է, խոսքը կառավարելի է օրինական մեխանիզմների շրջանակներում։ Կարգավորումներով վաճառքը կարգելվի 16 տարեկանից ցածր անձանց համար, իսկ հրավառության սարքերի ու նյութերի վաճառքը բնակելի տարածքներում օրենքն այլևս թույլ չի տալու։ Վաճառքի համար կարևոր պայման է հանդիսանալու նաև արտադրական մակնշումը կիրառման կանոնների պարտադիր ներկայացմամբ։ 2019-ին հանրապետությունը ներմուծվել $1,100,000 հրավառության սարք։ Իսկ թե ինչու է ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում տրվել բացասական եզրակացություն, Պապկեն Թունյանը նշում է, որ կառավարության փաստարկները համոզիչ չեն եղել առկա խնդիրների լուծման տեսանկյունից։